Լուսանկարներն ու մեդալները հարյուրամյա հիշողություն են հայ լեգենդար մարմնամարզիկի մասին։ Հրանտ Շահինյանը նոր ժամանակների օլիմպիական խաղերի հայ առաջին չեմպիոնն է։ 1941 թվականին պատանի մարմնամարզիկի հաջողություններն ընդհատում է հայրենական մեծ պատերազմը։ 18 տարին չլրացած Շահինյանը կամավոր մեկնում է ռազմաճակատ։ Առաջնագծից Հրանտ Շահինյանը Երևան է վերադառնում ոտքից վիրավորմամբ։ Դեռ լավ չեր լավացել ոտքը ձեռնափայտով ինձ կինո Մոսկվայի մոտից ոտքով միջև կայարան էր տանում, տուն էր հասնում, հետո վերջին տրամվայով ինքը վերադառնում էր տուն։ Հազվագյուտ մարդ էր Շահինյանը, հազվագյուտ, չկան, այդպիսիներ չկան։ Վերականգնողական երկար փուլից հետո միայն 1946-ին Շահինյանը վերսկսում է մարզումները։ 1952 թվականին Հելսինկիի օլիմպիական խաղերում Շահինյանը նվաճում է միանգամից 2 ոսկե մեդալ և դառնում օլիմպիական չեմպիոն։ Նա մեր առաջին օլիմպիական չեմպիոնն է, նա մեր լեգենդն է, նա այն մարդն է, ով Հայաստանի օլիմպիական տարեգրության էջ բացեց ու դրանից հետո նոր անուններ գրվեցին այդ գրքում։ Հրանտ Շահինյան մարզիկ ունենալը ցանկացած ազգի համար մեծ պատիվ է։ Ես շատ կցանկանամ, որ մեր մարզադպրոցներում ծնվեն նոր Հրանտ Շահինյաններ։ Նա ուժեղ էր հատկապես օղակների և նժույգ թափ վարժություններում։ Շահինյանի առաջին անգամ կատարած հնարքը հետագայում կոչվում է հենց նրա անունով։ Հրանտ Շահինյանի ջանքերով Երևանում ստեղծվեց մարմնամարզության խորհրդային միության առաջին մասնագիտացված դպրոցը, որն այսօր կրում է նրա անունը։ Ընկերներն ասում են, Հրանտը հաճախ էր նշում. ինքն ունի 500 պլյուս 2 երեխա։ Հրանտ Շահինյանը մեր դպրոցի ընկահայինն է, նա առաջներից խնդիրներից մեկը ինչն է, երեխաները բացի սպորտից ուսում ունեն այն, հարցնում են, բոլոր մարզիչներին բանի միացնի գեք, պատեստները, օրագիրը կամ ինչ է, որ բանի, որ լավ սովորեն։ Նա իր էությամբ հիանալի մարդ էր, երբեք ձայնը չէր բարձրացնում։ Բացառիկ անհատականություն էր Հրանտ Շահինյանին, երբ որ երեխային սխալ ուղղում էր, ցույց էր տալ, ինչպես պետք է արվի, այսպես նայում էր մարզիչին ու արդեն ամեն ինչ մեզ համար հասկանալի էր։ Երևանի քաղաքապետարանը իդեմս սպորտի վարչության ամեն տարի անցկացնում է միջազգային խոշոր մրցաշարեր, աջակցելով և մարմնամարզությանը, և մեր օլիմպիական արժանապատվերի զարգացումը, տարածումը ապահովելու համար։ Հրանտ Շահինյանը ոչ միայն օլիմպիական ու աշխարհի չեմպիոն է, սպորտի վարպետ, այլև ուսուցիչ մյուս օլիմպիականների ու սերունդների համար։